երեկ քննչական կոմիտեի տարածած հայտարարությանը Ալիկ Ալեքսանյանի ձերբակալության, արդեն կալանավորման, ինչով եք պայմանավորում այս, հա, ամենօրյա ուշադրության տակ պահելը, ձայնագրությունները, որոնք հրապարակվում են։ Ինչքան էլ իշխանությունը փորձի վախի դրսևորումը ավելացնել, մեկ է, հաղթանակը լինելու է։ Եթե ժողովուրդը դուրս է եկել, ընդդիմացել է այսօրվա իշխանությանը, հաղթանակը լինելու է։ Այսօր դուք ավելի պարզ պատկերը կտեսնեք Հանրապետության հրապարակում։ Ուզում է, հնարավոր է, անգամ ես կարող եմ կարծել, որ վաղը ինձ կտանեն կամ իմ ընկերոջը կտանեն, բայց հաղթանակը լինելու է։ Բայց ասում են, կաշառք եք բաժանում ըստ հակակոռուպցիոնի։ Նման ստախոսություններին կարող են հավատալ միայն իրենք։ Ես կարծում եմ, որ իրենք գաղտնալսեն իրենց մարզպետերին, գյուղապետերին եւ այլն, կարող ավելի լավ բաներ բացահայտվի իրենց հետաքրքիր համար։ Ընդհանուր առմամբ ժողովուրդը ինքը իր ձեռքով պատրելու է իշխանության երեսը եւ հունիսի 7-ին ճիշտ ընտրություն կատարելով իշխանությունը չի կազմելու փոքրիկ խմբակը եւ փոքրիկ խմբակը այս անգամ զգալու է պարտության համը։ Ինչով է այդ վստահությունը ձեզ, ինչ որ այլ հարցումներ կան, որովհետև ըստ հրապարակված հարցումների, այնուամենայնիվ առաջատար շարունակում է մնալ ՀԿ-ն։ Եթե, Փայլակ ջան, երկուսով գնանք մի գյուղ, որևիցե մի գյուղ, որ դուք առաջարկես, իրար հետ պտտվենք այդ գյուղում, միասին դռնեդուռ մարդկանց հետ խոսենք, դու էլ կհասկանաս, որ 10-ից 10 հոգուց 8-ը ուզում է, որպեսզի Հայաստանը լինի ուժեղ։ Դա ամենակարևորագույն հարցումն է։ Մենք չենք հիմնվում այն, ինչ ասում է քաղաքացիական պայմանագիրը սոցհարթակներում, մենք հիմնվում ենք մեր ժողովրդի կամքի վրա, մեր ժողովրդի խոսքի վրա։